Գյուղացին հողից զզվում արդեն, չի մշակում, նույնիսկ տնամերձը չի մշակում։ Առաջի չկար մի մետր ազատ տեղ չկար, եթե մեկը հարևանը, հարևանի սահմանը 20 սանտի անցնում էր, կռիվ էր, պատերազմ, դատարան։ Դաշտեր սաղ բան, գնա ինչքան ուզում ես, բայց չկա։ Հետո չկա, մշակող չկա, ստիմուլ չկա։ Ինքը պիտի սահմանի, ասի օրինակ, այ ոչ թե պիտի գյուղացին գնա գտնի, ասենք, որտեղ օրերով ման գա, այս մի շուկան գնա, այն մի շուկան գնա, այլ կոնկրետ պետությունը պիտի ցանկը ունենա։ Սա էլ երաշխավորված պետք է անի։ Եվ դա հարկ եղած դեպքում պետք է նաև ցույց տա, թե այլ երկրներում ինքը որտեղ կարա դա ապահովի։ Պետության խնդիրը պիտի առաջինը լինի, ոնց որ պարոն Թաթոյանն ասեց, մի հատ էլ է որ երաշխավորված գին տամ ձեզ, որ դուք անորոշություն չունենաք։ Մի հատ էլ երաշխավորված մթերման բան ունենաք, որ իմանաք ինչքան կաթ ունենաք, այդ մթերումը ելնելու է։ Մթերումը ելնելու է ու նվազագույն գինը ելնելու է այսքան։ Դուք գոնե գիտեք, որ օրինակ գալող տարի ինչքան մթերեք, բոլորը ընդունվելու է ու գինը ելնելու է այսքան։ Ինչքան բերք ստացաք, բոլորը մանրամեծածախ շուկաներ պիտի ստեղծի, կազմակերպի, պահեստավորի եւ այլ եւ այլն։